Սիրելի հաւատացեալներ, վաղը առաքելական մեր Սուրբ Եկեղեցին տօնելու է հայոց եկեղեցու հիմնադիր առաքեալների, հայոց առաջին լուսաւորիչների Սուրբ Թադեոսի եւ Սուրբ Բարդուղիմեոսի յիշատակը։ Այդ առիթով Սուրբ Էջմիածնի Մայր տաճարում մատուցուելու է Սուրբ Պատարագ եւ արդեն 10 եւ ավել տարի Նորին Սուրբ Օծութիւն Տէր Գարեգին II ամենայն հայոց վեհափառ հայրապետի տնօրինութեամբ Մայր Աթոռի գանձարան թանգարանից դուրս է բերուելու Աստուածամուխ Սուրբ Գեղարդը եւ մինչեւ երեկո այն զետեղուած է լինելու Սուրբ Էջմիածնի Մայր տաճարում։ Սիրով հրաւիրում եմ ամենքիդ մասնակցելու տօնական Սուրբ Պատարագին եւ մօտենալու Աստուածամուխ Սուրբ Գեղարդին եւ ձեր հայցը եւ աղօթքը ուղղելու առ Աստուած, որպէսզի Տէրը միշտ պահապան լինի մեր Սուրբ Եկեղեցուն, մեր հայրենիքին եւ աշխարհասփիւռ մեր ազգին։